Մենք շարունակում ենք աշխատելու հյուր եթերում, իմ հյուրն է Հայկ Նահապետյանը, բարև ձեզ պարոն Նահապետյան, շնորհակալություններ ավելությունելու համար, անշուշտ բոլորիս ուշադրությունը սերված էր երեկվա հանդիպման վրա, ինչ-որ հայտարարություն տարածեց, մենք հիմա դրա մասին կխոսենք, բայց ես բոլոր զրույցները սկսելու եմ մեկ թեմայով, ձերբակալված եմ մտավորական Հայաստանի քաղաքացի Արմեն Գրիգորյանը, ստոր կերպով դուք վստահ եմ հետևել եք, տեսել եք այդ տեսարանները, թե ինչպես են փորձում ձերբակալել եւ կալանավորել եւ ակնհայտ է, որ ինչ որ մի մարդու հիվանդ, շիզոֆրենիկ բանի դրսևորում է, դա հրանգավորում է, հակառակ դեպքում այդպես չէ լինի, որովհետեւ պարզ է, որ մենք գործ չունենք, իրենք գործ չունեն հանցագործի հետ, այլ այստեղ խոսքվում է մի մարդու մասին, որ արդեն տևական ժամանակ իր կռիվն է տալիս, իր արդարամիտ կռիվն է տալիս երկրի, հայրենիքի, Հայաստան աշխարհի համար. Ինչև է, ձեր կարծիքը այս ամենի հետ կապված, հա, և ամենակարևոր բանը գլխավոր ավանտյուրիստը, ինչպես, դե գիտեք, մարդիկ երկու տեսակ են լինում, բարի նորմալ մարդիկ փորձում են իրենց միջավայրում ամեն ինչ բոլորին ներդաշնակել, համերաշխություն, խաղաղություն, սեր, այլանդակությունները, չար վհուկները փորձում են բոլորին խառնակություն բերել, հա, իրենց հետ և բոլորին խառնել, իսկ եթե կան մարդիկ, ում ձեռքը շատ ավելի լայն հնարավորություններ լինում, ուրեմն փողոցով մեկենանում, քաղաքով մեկենանում, երկրով մեկենանում. Հիմա այսպես էս ավանտյուրիստը փորձեց բանաներ, իբրև թե տարածել գյումրեցիների, իբրև թե ներխված են, որովհետև այսպես է բանաներ, որ դրա բացատրությունը այստեղ էր, ես չգիտեմ, ձեր եթերում է եղել է, թե չէ, որտեղ դուք ամեն շաբաթ եթեր եք մտնում միասին, անգամ երբեմն երկու անգամ շաբաթը եթեր եք մտնում, ինքը բացատրեց, որ պատերազմից հետո, երբ 72%-ը հանձնող մարդը, ցեղասպանության դուռը բացող մարդը, 50,000 անօթևան, Հայաստանի ճակատագիր օդից կախված, Չավուշօղլու սպառնալիքները, Թուրքիայի հերթական սպառնալիքները, երկիրը վաճառելու էս ամբողջ բան գործընթացի դե նկատի ունենան, գերաբլուրը, 10,000 զոհերը, 10,000 հաշմանդամները, թե էս ամեն ինչից հետո մարդի գնում ձայն են տալիս, այո, այդքան բանով պիտի ուզենար, պարոն Նահապետյան, պարզ է թշնամի չէ, պիտի խնդար ուրախանար դրա վրա և մի հատ է գնալ ողջուներ այդ ամեն ինչը, հետևաբար, այո, նմանեցները կարծում եմ բավականին բաներ, ճիշտ էր, եթե ես տրամաբանությամբ մոտենանք, բայց հատկապես, որ ինքը միշտ, ես չգիտեմ ձեր եթերում ինչպես, ես այստեղ միշտ է ընդգծել և հպարտացել իր Գյումրեցի ծագումով, որ ինքը ծագումով այնտեղից է, բայց ինչպես 30-ական թվերին մարդը կա, պրոբլեմը կարող են ստեղծել, ում եք ուզում, իդեպ ես ձեզ ասեմ, դուք էլ շատ լավ կհիշեք, սա Վանո Սիրադեղյանական ոչն էր, հիշում եք մարդը կա, վաղը ինչ կա, ավտոմեքենայի մեջ, ասենք նարկոտիկ, թմրադեղ կա, մարդուն ձերբակալում են, մարդը կա, այո, ինչ կա, ատրճանակ կա, ձերբակալում ենք, այսինքն մարդը կա, պրոբլեմը հիմա մենք ապրում ենք այդպիսի ժամանակաշրջան, ուղղակի Վանո Սիրադեղյանը իր բանդայով հարցրեց ինչ-որ մարդկանց հրահանգեց, որ սպանեն, դե դա դատարանի որոշում է, ինքս ինձ չեմ որոշում, չեմ հնարում այդ ամեն ինչ և հայտարարում, բայց տեսեք, թե ինչ ճակատագրի արժանացավ Վանո Սիրադեղյանը, հայրենազրկում, փախուստ, չնայած թաղումը նորմալ կազմակերպեց, ես չգիտեմ, դրան արժանի է, թե արժանի չէ, ես պատկերացնում եք այդ հոգեկերտվածքով, արժե համակարգով մարդը, որ գումարում ենք, թե ինչ է արել հայրենիքի հետ, ինչի է արժանանում, ես վստահ եմ, որ այդ ամեն ինչին արժանանում, ուղղակի իրենց իր վերջին, այսպես ասած, բաներն է, թփրտոցներն էլ, իմ կարծիքով, խնդրեմ, ձեր գնահատական այս ողջ երևույթին և հատկապես այս այլանդակ դրսևորումներին կապված Արմեն Գրիգորյանի հետ, խնդրեմ. Գնահատական իրոք ճիշտ է, ինքը իր ներքիններիցամբ, իր գործելաոճով, նենգությամբ, վախկոտությամբ, վրեժխնդրությամբ, ինքը շատ մոտ է, այո, Վանո Սիրադեղյան, իսկապես, և իր երիտասարդ տարիների համար, Վանոն իր համար կարելի ասել կուրք է։ Այո, կարելի չէ, ես էլ կարծում եմ։ Ես մոտիկից անձնական շփումներ չեմ ունեցել, իմ գնահատականները կոնկրետ կատարած քայլերով գործողություններով եմ այս գնահատում, և կա մարդ, կա պրոբլեմ, չկա մարդ, չկա պրոբլեմ, սկզբունքը սա է, ճիշտ դիտարկում է, որովհետև այն հոդվածով, որ այս պահին կալանավորված է Արմեն Գրիգորյան, նույն հոդվածով Հայաստանում ազգային մի փոքրամասնության ներկայացուցիչ
ժամանակին հայ եւ եզդի ժողովրդների մեջ ճշտամանքասերման էր, ընդ որում դա իրականացրել է պատվերի շրջանակում Սորոսի հիմնադրամի ստացել է գումար, այդ անձի նկատմամբ այդ նույն հոդվածը դրվել է, բայց այդ անձը տարյունկես ազատության մեջ է, ոչ միայն ազատության մեջ, նա Հայաստանի Հանրապետության սահմանները հանգիստ կտրվում է, գնում է Միացյալ Նահանգներ, այնտեղ գիտական, այսպես կոչված ժողովների է մասնակցում եւ այն եւս այս կետ եւ միայն գոնե այդ փաստը զուգահեռել համար առավելս որ Արմեն Գրիգորյան ազգային ճշտամանք չի, ինքը որակում է տվել մեր ժողովրդի մի հատվածի, որը որ պատերազմի կորուստից հետո այնուամենայնիվ ձայն է տվել Փաշինյանի կողմին, բնականաբար մեզ համարժեք ադեկվատ գնահատող մարդկանց համար դա ներքին որդումունք առաջացնում, Արմենը այդ ներքին որդումունքը արտաբերել է, ընդհանրը նշելով երկու տեղանք, այդ տեղանքները կարող են նշել ամբողջ հանրապետությունը, որտեղ ամբողջ հանրապետությունը Փաշինյան Նիկոլը այս կամ այն ձևով ընդհանրը այդ հանրապետությունը, այո, ես սա ընդհանրը պատրվակ էր Արմեն Գրիգորյանի դեսնելու, որովհետև այնուամենայնիվ չունելով քաղաքագետ, բայց մեր ժողովրդի մոտ, հանրության մոտ, ասեմ ձեզ նաև Ռուսաստանի Դաշնությունում բավականին հեղինակություն ունեցող անձ, որի խոսքը լսելի էր, ճիշտ է, այսպես որպես փորձագետ հանդես չէր գալիս, բայց ինքը կարողանում էր շատ ճիշտ տեղին զարգերակ վրա ձեռքը պահել եւ ըստ անհրաժեշտության ուներ ներքին խիզախություն բացահայտել, բարձրաձայնել, չվախնալ. Այդ կարգի մարդիկ, ինչպես ժամանակին Վանոս Հինատերյանն էր ասում, որ իրենց համար խնդիրներ առաջացնող մարդիկ են, որոնց պետք է չեզոք հասնել, ըմբոստ մարդկանց, ավելին ասեմ, պատկերացրեք, նույն Վանոս Հիրադեղյանը ինչու եմ հիշում, որովհետև իսկապես շատ նման է եւ գործելաոճը եւ այս ներքին նենգությունը եւ այլն, երբ մի հայտնի տեսակություն կար, որտեղ Վանոն արտաբերում էր հետեւյալ միտքը, ասելով, որ եթե աշխատատեղեր չկան, մարդիկ չեն կարողանում իրենց ընտանիքը կերակրել եւ փողոցենի շտում դժգոհում են կառավարությունից, իշխանություններից, այդ մարդկանց ոչ թե աշխատատեղերը պետք է ապահովել, որը երկար ժամկետ գործ այն ոստիկանությունը պետք է համապատասխան տեխնիկական միջոցներ ունենա, այդ մարդկանց ցույցերը ցերելու, ներառյալ նաեւ ջրության մեքենաներ եւ անգամ հուշում էր իրեն լսողներին, իսկ իրեն լսողները իր զինակից կոչվածներն էին եւ գաղափարակիցները, ասում էր, իսկ այդ ցրելուց հետո այնուամենայնիվ եթե որոշ մասը գրոհեց ինչ-որ շենքերի վրա կամ հետ քաչարեց, ապա ուղղակի պետք է կրակել, անգամ թիվ էր ասում, թե ինչքան կարելի է սպանել, Վանոն է դա, Նիկոլ իրեյությամբ սայա, ուրեմն մենք ընդունենք այսօր Հայաստանում որոշումներ կայացնելու իրավունք, այդ առումով նաև ում է տրված, տրված է մի մարդու, որը ոչ բարոյականության, ոչ խղճի, ոչ ամոթի այս հասկացությունները սկզբում գոյություն չունեն, այնպես ինչպես ժամանակին արդյոք անում մոտ է։ Հիմա Արմենին միայն այստեղ Արմենի խնդիրը չէ, ինքը իրականում տեսակի նախ, ինքը շատ վախկոտ անձնավորություն է, իր ներքին էությամբ ինքը վախկոտ է, եւ այդ վախկոտ անձնավորությունը առաջին իսկ ազդակը, որ իրեն զեկուցում է, որ այս մարդու լսարանը շատ մեծ է, ինքը համարձակ խոսք ասում, այո, ինչ որտեղ նաև կարող է խիստ ասի, կոշտ ասի, ապա բնականաբար պատվիրը իջեցվում է, չէ որ այն ինչի մասին, որ Արմեն Գրիգորյանը ասել է, դա ասել է շատ վաղուց, այդ դեպքում հարց առաջանում է, հարցավորություններից հետո, այո, այսինքն անցել է մոտ 1 տարի, հիմա հարց ինչու է հիմա արվում, արվում է հիմա, որտեղ Արմեն Գրիգորյանը այսօր ունի շատ մեծ լսարան, իր խոսքը այնուամենայնիվ ինքը ականջալուր է Արմենը փորձագետների, քաղաքական գործիչների, նաև ձորքեր, որ անշահխնդիր ու կողմնակալ վերաբերում հանդես չեմ բերում իրավիճակի գնահատականի եւ քայլերի մասին բարձրաձայնելուց, Արմենը լսում է, վերուցում է, գնահատում է, ինքը եւս իրեն հատուկ, այսպես ասենք, ժամանակին հայտնի այդ թիմի անդամ, այդ ոճով, կեսկատակ, ժպիտով կամ լուրջ ասում է, եւ այդ խոսքը մարդկանց հատեղ է հասնում, սրտներին հասնում է, այ դա վտանգ է այսօր Փաշինյան Նիկոլին չզոքացրեց։ Ինչու է ձևով, դուք ճիշտ նկատեցիք, որ նաև տեսակի դեմ է այն, այդպես ցուցադրական ցույց տալ, որ կարող են տեսեք, տեսեք, քանի ոստիկան կարող են կամ ազ աշխատակիցներ, դարի անցագործին էիք տանում, ինչ էիք անում, զավեշտ էլ չէ, չգիտեմ ինչ, այնքան նողկալիա, որ չգիտես
Ոնց մեկնաբանես։ Սա այս անուն ազգանն էլ անգամ չարժի որ տալ, անանուն այս անձնավորությունը ինքը վրեժ խնդիր է բոլորից։ Բոլորից է անխտիր, կապ չունի։ Ուրեմն որ պահին իր այսպես կոչված շատ խոցելի ինքնասիրությունը ինչ որ տեղ կարող է խնդիրներ ունենում մարդկանց կողմից գնահատականների առումով, եւ հետո ինքը ասեմ ձեզ վրեժ խնդիր է ինքը ողը պահում է, ողականը պահում է մեջ, հարմար պահին ինչ որ ժամանակ, տարիներ, դուք պատկերացնում եք մարդը հարյուրավոր մարդկանցից փորձում է վրեժ խնդիր լինել, ցավացնել, վատություն անել։ Ու ինչքան թույն ու մաղթ դի մեջ կուտակեց առավոտությունքում, ոնց էփես։ Մի մարդ նորմալ քրիստոնյա խղճով ապրող մարդ, եթե մեկի հասցեին, կամ մի վատ արարք, կամ մի վատ խոսք ասում, այդ մարդը տանջվում է, ժամ չի անցնում, օր չի անցնում, զանգարում է, գալիս ներողություն է խնդրում, որտեղ ներքին խաղաղությունը խախտված է։ Այս մարդիկ ներսը խաղաղություն չունեն, այս մարդկանց ներսը պատերազմն է, չարը բուն է դրել, եւ ամեն գործողություն, որտեղ իրենք անում են, իրենց ուղղորդողը չարն է, որտեղ ցանկացած գործողություն չարից է։ Նայեք, լսել եք, որ որույցը մեկին ասենք լավությունն անի, մտերիմներ ունենա, ընկերներ ունենա, հայտնի լինի շրջապատում, չկա այդպիսին։ Այսինքն սա կոնկրետ տեսակ է, եւ սրան պատական չոր իշխանության են բերել։ Այսինքն ազգին թիրախավորելու, ազգին մասնատելու, թշնամասնելու, ատելության մի հսկական մտոլորտ ստեղծելու, սա լավագույն երևի ընտրել են, այսպիսինը միակը չի, բայց ընտրել են եւ թեկնածուն ինքնա դարձել։ Եվ հավասիկ մենք ունենք այս 4 տարվա ընթացքում այն ինչ ունենք։ Մեծամիտ ինքնահավամբ, ասենք նույնիսկ նարցիցիզմով տարապող անձնավորությունը, որը որ ինքն իրեն մեկ Մովսես Մարկարի հետ է համատում, մեկ Պապ Թագավորի, Հովանես Թումանյան, Հիսուս Քրիստոս, հասկանում ես, ես չեմ ուզում ասեմ, որ նաև լուրջ բժշկական մասնագիտական հետազոտման կարիք ունի, դա հարցի մի կողմն է, թող բժիշկները ասեն, բայց ինքնասիրահարվածությունը այս մարդու մոտ, ոնց ասեմ, սահմանի չի ճանաչում, եւ այն մոտիվացիան, որով ինքը գործողություն է անում, ներքուստ ինքը վրեժ խնդիր է բոլորից, ինքը ուզում է ցույց տա, որ ինքը լավագույնն է, որ իրեն չեն գնահատում, որ հայ ժողովրդի ամբողջ պատմության ընթացքում միակ կառավարիչ ալֆան ու օմեգան ինքն է, եւ ահավասի վերջում հայ ժողովուրդը արժանի չի իրեն։ Ասեմ մի զուգար օրինակ բերեմ, 45-ին ապրիլ ամսին նացիստական Գերմանիայում Բեռլին քաղաքում, երբ ռմբակոծությունների պատը սպարվելու համար Գերմանիայի Բեռլինի քաղաքացիները, գերմանացիները պատը սպարվում էին մետրոյում, ասենք նույն Հիտլերը շատ թեթևությամբ հրաման տվեց, որ ովքեր որ մետրոներում են, այդ մետրոները, կայանները ուրեմն ջրի տակ անցնեն։ Ինչու՞, այսինքն մարդը իր արունակիցներին, իր քաղաքացիներին հրաման է տալիս սպանելու, եւ հիմնավորումն էր, որ այդ քաղաքացիները արժանի չեն իրեն։ Այո, սա այս ինքնասիրարվածությունը ու իր մասին այդքան բարձր կարծիքը փրկչի, այսպես ասենք, բանի դերի մեջ մտածը, ժամանակին Հիտլերն էր, եւ այդ մեծամտությունը, եթե ուշան, կա այդ բոլորը, այդ կարգի մարդկանց արևմուտքը ընդվում է, Հիտլերն էլ պատական չուն ընտրել։ Ավելին ասեմ, մեզ մոտ էլ մարդիկ կան, որ պատական, ովքեր բանականներն, ովքեր խիղճ ունեն, ովքեր սահմաններ ունեն, սկզբունքներ ունեն, բարոյականություն ունեն, այդ մարդիկ արևմուտքի թիմի մեջ ճշնամին են պայքարի առումով, իսկ դրանց հակառակ մյուս ճամբարում առավել ցցում կեցված բանը կերպարները իրենց համար գտնված են, այդպիսի մեկը գտնվեց Փաշտյան Նիկոլի դեմքում, եւ այն ինչ որ հիմա ինքը անում է, ինքը ավերա տարածում, չի կարող չարը ինչ որ մի բան ստեղծի, չարը ստեղծողի արարալի արարչի հակառակն է, այն ինչ որ ստեղծում է, սա ավերում է։ Նայեք, այս 4 տարվա մեջ այսքան սուկ, այդքան վիշտ, այդքան կորուստ, որ այս մարդը պատճառեց մեր երկրին, մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին, որովիցե մի ղեկավար չի արել, այդպիսի մի ինքնասիրարված այլասերված ժամանակին ցավոք սրտի դրա կառավարման տարիներից 13 տարի հետո Հայաստանը բաժանվեց երկու մասի, առ այսօր ինչպես ասում են, այդ վիճակից խելքի չի գալիս Պապ Թագավորը, նույն ինքնասիրարված մեծամիտ ինքնագող այդ բանը, սահմաններ չճանաչող 2-3 նախարար տողմերին մեծ ու մանուկ կին ու այլ սրիկ հաշելու հրամանա տվել, նախարար տոլմա եղել, որ ամբողջ կանանց զորքին հրամայելա դեռաս աղջիկներից մինչև ծերունական տարիքի կանանց բռնաբարվեն, կաթողիկոսաս սպանել տվել,
Հասկանում եք, այս մարդը նույնն է, երբ որ ուզում ես գնահատես իր նկարագիրը, ուրեմն մենք պիտի շատ լավ պատկերացնենք, թե իրականում մեր դիմաց քաղաքական գործիչ, կառավարիչ կերպարի մեջ իրականում ներքին էությամբ ինչ հրեշ է մտած. Եվ եթե մենք սխալ ենք գնահատում, հետևաբար հետևությունները և այդ ամեն ինչի դեմը կանխարգելելը եւս կարող է սխալ լինել։ Մենք իրապես գնահատենք մեր դիմացովա կանգնած։ Կհաջողի կոտրել հա Արմեն Գրիգորյանին եւ ինչպես ասացինք տեսակի բան է, այսինքն ինքը փորձում է մյուս արվեստագետներին հասկանալ կամ քաղաքացիական դրսեւորում բարձր դրսեւոր ունեցող մարդկանց, հա։ Ասեմ ձեզ, Արմենը որքան որ ես եմ շփվել այս վերջին շրջանում, ընդ որում Արմենը նաեւ իր սխալները, իր ոչ ճիշտ արտահայտությունները նաև շատ արագ ընդունող է։ Իդեպ ես ու Արմենը, ինչպես ասում են, ծանոթացել ենք հենց այդ հարցում։ Ինքը մի անձի վերաբերյալ ինչ-որ գնահատական էր ասել, այդ անձը խիստ բորբոքվել էր իմ մտերիմն էր, հետո ես Արմենին հրավիրեցի և թվում էր թե այդ եթերը պետք է ինչ-որ դիսկուրսի կոնֆլիկտի լինի, բայց այդ եթերից հետո մենք որպես արդեն մտերիմներ բաժանվեցինք եւ ինքը ասեց ես պատրաստական եմ ես եթերում նայ իմ խոսքը ճիշտ ասա Արմեն այդ տեսակն է եւ հետեւաբար մարդը որը կարող է ներողություն խնդրել մարդը կարա նաեւ ների իսկ դրանք միայն ուժեղ մարդիկ են ես այդտեղից եմ գնահատում Արմենը իր ներքին էությամբ ինքը ուժեղ անձնավորություն է ուժեղ անձնավորությունը ծնկի բերել հնարավոր չի սա իմ գնահատականն է բայց նաեւ այդպես չի որ մեկի քմահաճիկով պիտի այսպես ինչպես ուզենա վարվի, ոնց ուզենա վարվի, նաև Արմեն Գրիգորյան առողջական խնդիրներ ունի։ Այդ մեկ լավ այնպես չի, էլի որ հիմա պետք է ոչ այսպես քմաճիկ առավոտը մի պաթոլոգիկ տհա զարթնումա, որոշումա կայացնում ու մարդկային ճակատագրերի հետ խաղում, չէ՞, այնպես չէ որ առողջ պին տղա մարդը կգնա այդտեղ ոչինչ, կնստի եւ կա, չէ՞, նախ ինքը մտավորական մարդ է, բժիշկ մարդ է, մտավորական մարդ է, այնպես չի, ինտելեկտուալ եւ այլն եւ այլն։ Մանթերշյանը եւս առողջական խնդիրներ ունի, ճիշտ է։ Այո։ Նարեկը։ Այո։ Եվ ի՞նչ վիճակում է։ Այսինքն նրան նույնիսկ մեջ տեղափոխում են Իվան Մարկովիչը։ Ուզում ասեմ, դե պարժում ասում են, չես կամավոր գնացել 44 օրյա պատերազմի։ Չգնայի կամավոր, չգնայի հիմա ազատ կեզավար ման կգայիր։ Ես գիտեմ, որ այդպիսիների վերջը եւ իր սերունդների շատ ծանրալնելու։ Եթե ինքը նզովքի տակ, ինքը դա զաների չի հավատում, որտեղ ոչ խելքն է հասնում, ոչ էլ ներս այդքան մաքրություն կա ասող խոսքը, որ մեջ ինքը ձևական անընդհատ ասում էր, այո, ինձ համար Աստվածաշունչը դրվի ձև է, իր ամբողջ էությունն է, ձև, ոչ մի 0 ինքը կարդացիք եւ 0 բովանդակություն եւ ասենք այդ անձը բնականաբար չի հավատում, բայց ես ասում եմ 10 սերունդ սրա կարիք սերունդներ նզովքի տակ են, թե ինչ ճակատագիր, ինչ տառապանքներ մեջ ու են ասնում, ինքը չէ գիտակցում իր կարիք սերունդների վրա ինչ անեցք ու նզովքա թողում, ինքը այդ բաները չի ատում, բայց դա լինում է, չէ, այդ իրականությունն է, չէ։